Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի խորհրդարան, ներկայացնում եմ Հայաստանի տոների և տոնացույցի տոների և հիշատակի օրերի մասին օրենքում կատարելու լրացում իմ և իմ գործընկերոջ նախաձեռնությունը։ Հակիրճ ներկայացնեմ նպատակը և խնդիրը։ Կարծում եմ, որևէ մեկը չկա այս դահլիճում և ընդհանրապես, որ թերագնահատի հայ կինոյի դերը, որպես ոչ միայն հայ մշակութային ժառանգության, կինո ժառանգության, այլ նաև համաշխարհային կինոարվեստում ունեցած իր նշանակության ժառանգության առումով։ Չթվարկեմ անուններ, Փարաջանով, այսօր լեգենդ Արտավազդ Փելեշյան եւ այլն եւ այլն, այն փայլուն ես թվարկում եմ այն թվարկեցի այն անունները, որոնք համաշխարհային կինոֆոնդի, ուրեմն ժառանգության անբաժանելի մասն են։ Ես ինքս երբևէ կողմ չեմ եղել տոների և հիշատակի մեր տոնացույցը ծանրաբեռնելուն, բայց սա կարծում եմ այն եզակի դեպքերից է, որ կա անհրաժեշտություն հայ կինոյի օրը նշել առանձին։ Ասեմ, որ գաղափարը եկել է կինո համույթից, ինձ դիմել են կինոմատոգրաֆիստների միությունը, կինո բազմաթիվ ակադեմիաներ, Ոսկե Ծիրան և այլն և այլն, իրենց հետ ունեցել ենք մի քանի քննարկումներ և նախաձեռնությունը ներկայացվել է խորհրդարան։ Առաջարկվում է ապրիլի 16-ը նշել որպես կինոյի օր, ինչու ապրիլի 16-ը, որովհետև 1923 թվականի ապրիլի 16-ին է ստեղծվել պետ կինոն, որ այնուհետև 66 թվականին վերանվանվել է Համո Բեկնազարյանի անվան հայ ֆիլմ կինոստուդիայի, այդ տարիներին են ստեղծվել Համո Բեկնազարյանի ֆանտաստիկ կինոգործեր, Նամուս, Զարե, Խասփուշ, Շոր, Շոր, Շոր և այլն, և այլն, ինչու ես դեմ եմ, որ դուք եք կառավարության ներկայացուցիչը, հա, հա, ինչու ես դեմ եմ, որ կառավարության ներկայացուցիչը նախորդ անգամ Տիկին Ղարիբյանն էր, պնդում էր, որ մենք ունենք միջազգային տոնացույցում կինոյի օր, դա դեկտեմբերի 28-ն է, հիշեմ ինչ օր է, 1895 թվականի դեկտեմբերի 28-ին Փարիզի Grand Cafe սրճարանում, մեզ բոլորիս հայտնի կապուցինների փողոցում ցուցադրվեց Լյումիեր եղբայրների ֆիլմը, ինչպես են բամբորները դուրս գալիս ֆաբրիկայից։ Եթե որևէ մեկը կասի, որ այդ օրը, դեկտեմբերի 28-ը, մենք նշում ենք որպես կինոյի օր, ես կհամաձայնեմ, որ մենք չունենանք հայ կինոյի օր։ Եթե որևէ մեկը կնշի, որ Փարիզի Grand Cafe-ում կապուցինների փողոցի վրա Լյումիեր եղբայրների ֆիլմը այդպես տպավորվել է եւ մենք դա նույնացնում ենք հայկական կինոյի օրվան հետ, ես կհամաձայնեմ ձեզ հետ։ Կառավարության վերած փաստարկները, որ նույն օրվան տարբեր չի կարելի, եթե կա միջազգային օր, ապա ընդունված չէ, որ երկրները ունենան նաև այլ օրեր, այդպես մով է տոնը, ես համաձայն չեմ դրա հետ, որովհետև Ռուսաստանը այլ օր է նշում ռուսական կինոյի օրը, և ասել, որ ռուսական կինոն դա այդպես նենց կինոյ է, էլի, կարծում եմ ամենափայլուն կինո ժառանգությունն է, և իրենք օգոստոսին են նշում, և այդ, որ նաև օրինակներ կարող եմ բերել, միջազգային տոնացույցով օրինակ ընտանիքի օրը նշվում է հուլիսի 8-ին, մենք ընտանիքի օրը նշվում է մայիսի 15-ին, մենք նշում ենք հուլիսի 8-ին։ Եթե մենք հիմա փորձենք զուգահեռներ անցկացնել միջազգային տոնացույցի հետ, այդ դեպքում եթե մարտի 8-ը նշում ենք, ապա ապրիլի 7-ը չպիտի նշենք։ Եվ երկրորդ հիմնավորումը, որը ուղղակի որևէ քննադատության չէր դիմանում կառավարության, որ ապրիլի 16-ը ոստիկանության օրն է, ճիշտ ասած ինձ մի քիչ ցնցեց, ես պարբերաբար ցնցվում եմ կառավարության տարբեր ներկայացուցիչների էկզոտիկ հայտարարություններից, մտածեցի, ես եմ սխալվել, վերցրեցի տոների տոնացույցերի մասին օրենքը, նայում եմ, փնտրում եմ, չեմ գտնում ոստիկանության օր։ Ինչի մասին էր խոսքը, դուք գիտեք, որ կառավարությունը իր որոշումներով իրավունք ունի տոների և հիշատակի օրերի մասին 18-րդ հոդվածի համաձայն կառավարության որոշմամբ որևէ օր կառավարության որոշմամբ նշել որպես մասնագիտական տոն, բայց ոստիկանությունը ապրիլի 16-ին տոների և ոստիկանության օրը տոների և տոնացույցի մասին օրում նշված չէ։ Եվ մյուս հիմնավորումը, երբ որ ես և իմ գործընկեր Տիկին Կոստանյանը, երբ որ
գործընկերները օրինակ բերեցին, դա կարող է դառնալ վատ նախաբեդ եւ ցանկացած մասնագիտության կրող կարող է առաջարկել, որ այդ օրը եւս դառնա հիշատակի եւ տոների տոնացություն որպես օր, երբ որ մենք ասեցինք, որ կինոն դա հայտնագործություն է եւ չի կարելի կինոն համեմատել օրինակ Թատերագետի օրվա հետ, Շիրարարների օրվա հետ, մեզ տվեցին ամենացնցող պատասխանը, ասեցին, դե այդ դեպքում եթե գյուտ է, գյուտերի մասին օրենք կա, ինչ անհրաժեշտություն կա նորից կինոյի մասին առանձին օր ունենալու։ Սա էր ամբողջ էպոպեա, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել գիտության, կրթության, սպորտի, երիտասարդության, մնացած հատվածը չեմ հիշում, երկար հանձնաժողովին կառավարության տված բացական, ասեմ, հա, կառավարությունը նախագծին տվել էր բացական եզրակացություն, հանձնաժողովը տվել էր դրական եզրակացություն, ուզում եմ շնորհակալություն հայտնել հանձնաժողովի անդամներին, Սոֆիա Հովսեփյանին, Նարինե Խաչատրյանին եւ մյուսներին, ովքեր իսկապես կարեւորելով այս օրը կողմ քվեարկեցին նախագծին։ Եվ հույս ունեմ, որ դուք ձեր գլխադասային հանձնաժողովին մենակ չեք թողնի եւ լիագում առնիստում, եւս կողմ կքվեարկեք, շնորհակալություն։